2017-ին մենք ունենալու ենք գրական համեր Burbank-ի Starlight Ballroom. ԳԿՆ Հայաց Project-ի հրաշալի համերգը՝ լի աշխույժ եւ բարային հիթերով։ Սիրում գրեմգը, երկեմգը, կումատ բազի բազի, ես քեզի սիրեմգը, սիրեմգը, ես քեզի։ Համերգի նաև կմիանա հումորով լի Լիանա Վանոյանը իր նոր ծրագրով։ Համերգի հատուկ հյուրն է Սուրեն Արուստամյանը։ Տոմսերի համար այցելել itsmysite.com/hp կամ զանգահարել 818-534-911 համարով։